Բարգավաճ Հայաստան կուսակցություն կընտրեի, որովհետև ես գտնում եմ այդ կուսակցությունը ապագա ունի և ձեռ ա տալիս այդ կուսակցության գործունեությունը մեր Հայաստանի, մեր ժողովրդի համար։ Ոչ մեկին։ Իսկ ինչու՞։ Չգիտեմ։ Առայժմ ոչ մի դրական բան չեմ տեսել։ Համակրում եմ Հանրապետական կուսակցությանը, որովհետև նա ամենառաջադեմ, ամենակազմակերպված կուսակցությունն է։ Ես ոչ մեկին։ Ոչ մի ուժ չեմ տեսնում, որ Հայաստանը կարող է նորմալ կառավարել։ Եթե տեղափոխվեր կիրակի օրը ընտրությունները, ես կընտրեի Ժառանգություն կուսակցությանը, որովհետև գոհ եմ իրենց գործունեությունից։ Հանրապետական, Բարգավաճ, Դաշնակցություն, որտեւ երեքի ծրագրերն էլ ինձ համահունչ են, իմ մտածումն էլ, իսկ մյուսները ծրագիր չունեն։ Նրանք ընդդեմ են աշխատում, իսկ ես չեմ սիրում ընդդեմ աշխատողներին։ Երբ էլ լինի, ընտրել ենք Հանրապետական կուսակցություն։ Ում եմ ընտրում։ Հանրապետական կուսակցությանը, միանշանակորեն, վերջ։ Երկրի փրկությունը, սոցիալական դեպի ապագան, դեպի ամեն ինչը միայն տեսնում եմ այդ ռեսուրսները, տեսնում եմ այդ կուսակցության մեջ։